Ես կարող եմ ասել հետեւյալը, հա, ես ինչպես դատարանների դեպքում, ես դեպքում են այնից չի որ բերում են քարտեզը, ես այնպես փաչեմ քաշում ես սրճարանի վրա, ասում եք ես այնտեղ կանաչով եմ ներկում, մյուսը դեղին, օտա ինչքան ես տեղյակեմ, որովհետև երբ որ ես գործընթացը կար, դա իրավական ձևակերպումների խնդիր է, օրինակ ես գիտեմ, որ մի մասի դեպքում երբ որ պայմանագրերով քաղաքապետանը հնարավորություն է ունեցել լուծել պայմանագիրը միակողմանի, լուծել է, այն դեպքում, երբ որոշակի այլ իրավական ձևակերպումներ կան, դիմել է դատարան, եւ ես կարող եմ հավաստիացնել քաղաքական առումով, որ բոլոր այն դեպքերում, երբ որ կլինի հնարավորություն իրական սկսել գործընթաց եւ տարածքը ազատել սրճարանների, բոլոր այդ դեպքերում համապատասխան որոշումներ կկայացվեն։ Ես արդեն ուրիշ հարցերի պատասխան ասացի, որ եկեք բացառենք այդպիսի մտածումները։ Ինձ համար բացարձակապես տարբերություն չկա, եթե նույնիսկ այդ սրճարաններից որևէ մեկը իմ հարազատ եղբորը լինի, դրանից իմ վերաբերմունքը չի փոխվում։